Մենք ենք մեր սար հաղորդաշարի նկարանող խումն այս անգամ այցելել է Գեղարքունիքի մարս։ Սևան քաղաքի հարակից Վարսեր համայնքում ենք։ Առաջիկա օրերին կներկայացնենք համայնքի պատմությունը, ներկանք, այցելենք դպրոց ու մշակույթի տուն, կծանոթանանք Վարսերի բնակիչների առօրյային։ Բարձր լեռնային գոտում, ծովի մակերևույթից 1900-ից 1950 մետր բարձրության վրա տեղակայված Վարսեր գյուղը, որպես բնակավայր առաջին անգամ հիշատակվել է 9-րդ դարում։ Սակայն պեղումների արդյունքում պարզվել է, որ դեռևս մեր թվարկությունից առաջ այստեղ եղել է բնակատեղի։ Ինչու Վարսեր, կա այսպիսի մի նախադեպ, առաջ Զանգուգետը, ներկայիս Ռազդանգետը անցել է մեր Վարսեր համայնքի տարածքով, դարեր առաջ արաբ զինվորները երբ հետապնդել են մի գեղեցիկ հայուհու, մի գեղեցիկ Վարսերցու, այլ երկ չունենալով, այդ գեղեցկուհին իրան նետել է ջրվեժը։ Եվ փնտրտուկների ժամանակ մեկը նկատել են, որ նրա մազերը ջրից դուրս են մնացել ու գոռացել է Վարսերը, Վարսերը։ Այդտեղից առաջացել է Վարսեր անունը, կա նաև երկրորդ տարբերակը, Վարսեր առաջացել է նաև Վարսել բառից, որը նշանակում է ուժգնորեն հարվածել գետնին, դա կապված է նրա հետ, որ ջրվեժը վերևից ուժգնորեն ներքև սահելով հարվածել է գետնին ու մխրճվել է գետնի մեջ, այդտեղից էլ առաջացել է Վարսել բառը։ Վարսեր համայնքի ղեկավարի տեղակալ Սամվել Հակոբյանը հիշեց, որ գյուղը 17-րդ դարի սկզբում գրեթե դատարկվել է։ 1828-ից 30-ական թվականներին Մակուից ու Բայազետից 7 ընտանիք է եկել ու ավերակների վրա նոր տներ կառուցել։ Այսօր Վարսերում կա 460 տնտեսություն, ավելի քան 2000 բնակչով։ Վարսեր համայնքում ապրում են շատ հյուրասեր, աշխատող, ստեղծագործող մարդիկ, կրթական գիտական բարձր մակարդակ կա, բարձրագույն կրթություն ունեցող վարսեցիների քանակը կարելի ասել տարին տարվա վրա ավելի շատանում է, դեպի սերը, դեպի գիտությունը ձգտող մարդիկ են վարսեցիները, մոտ 200 մարդ մասնակցել հայրենական մեծ պատերազմին, որից 89-ը զոհվել են, չեն վերադարձել, Արցախյան պատերազմի ժամանակ էլ բազմաթիվ վարսեցիներ մասնակցել են, նորից 4 վարսերցի դարձել են Աբերջի ճամփորդ, իրենց կյանքը նվիրելով մեր հայրենիքի ազատագրությանը։ Սա Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցին է, որը կառուցվել է Նարեկ Մատուրի հիմքի վրա։ Սա 9-րդ դարով թվագրվող ծաղկավանքն է։ Իսկ 19-րդ դարում կառուցված այս եկեղեցին կիսավեր վիճակում է։
Կիսավերա շինությունը Հայաստանի տարածքում կառուցված առաջին հիդրոէլեկտրակայաններից մեկն է։ Շահագործման է հանձնվել 1936 թվականին, երբ դեռ Հրազդան գետը այս կիրճով է հոսելիս եղել։ Բնակիչները պատմում են վարսերի, որ այն ժամանակ Հրազդան գետը վերևից թափվել է ու առաջացրել մեծ ջրվեժ։ 1949 թվականին Հրազդան գետի հունը փոխվել է եւ այս շինությունը կորցրել է իր նշանակությունն ու մնացել այսպես ամայի։ Վարսերցիների մեծ մասը զբաղվում է անասնապահությամբ ու հողագործությամբ, մշակում են ցորեն, գարի, հաճար, նաև կարտոֆիլ։ Որոգման ջրի սակավության պատճառով ցանում են այնպիսի մշակաբույսեր, որոնք կարող են թողնել բնության հույսին։ Սխտորեն պարատոնս են նախապատրաստում տան, այսին անձրևները վաղը սպասվում, ու դրա համար այսօր պարատոնս տան գոր ճիշտ է, էլի անձրևից, անձրևը կա, պարատոնս օգուտ տա։ Սխտորեն սուչասեմ մեր գյուղում առաջինը ես եմ սկսել սխտոր մշակել, այս սերմերը բերեցինք Ռուսաստանից այդ 80-ական թվականներին, ուտես բազմացրեցի ու երևի միակ մշակաբույսնա, որ հարմարվել է մեր կլիմային, ասենք ոչ ցրտից ա վախինը, ոչ երաստիչ ա վախինը, մեկ իշ պաշկոտ բույսա, ցանում են կարճնանը, ասենք հիմնական ցրտերը ընկնելուց մեր 4 շաբաթ առաջ, երբ ուտի ջերմաշան արդեն 8-ից 10 աշիճան ելնում, պետք է այնպես ասենք տարին դու կարաս էլի կողորոշես, այնպես ցանես, որ սխտորը արմատակալի, բայց չծելի, որ ինքը այդ ծմբարան ցրտին դիմանա, այդ չփճանը կարունը հենց ձունը հալվում է, ծնծաղկին ման ինքը արդեն ծիլն աշխատում է։ Հավաքում ենք օգոստոսի առաջի 10-օրյակում, հա, դե պլուստրա մինչև էդ էլ էս մեջտեղի ծիլերն էլ որ սերմնա տալիս, այն ծիլերը կտրում ենք, որպեսի արդեն աշխատի լրիվ սնունդը իջնի ներքև, հա, իջնի ներքև, գլոխը մեծանա, ազդանա, սխտորը այն մշակաբույսն է, ոչ մի բան չի թափվում ստեղից, ավելորդ ոչ մի բան չկա թափելու ստեղից, շատ օգտակար, հա, օգտակարության մասին արդեն թողարտեն մասնագետները խոսա, որ ինչքան ասենք ցիլը քաշում ենք, թթու ենք դնում, եթե կա միջի մեջ կարամ գրասիլը, այդ ցիլերը իմացա, հա, ցիլերը տալիս ենք, ձանքը դա աշուն է, որ գալիս է մեր տունը, ձանքը որ գալիս է։ Սաշիկ Սիմոնյանի ամբողջ ընտանիքն է մասնակցում գործին, կինը, տղան ու հարսը, անգամ թորները։ Իսկ թորնիկները ձեզ օգնում են, հեչ գալիս են ոչ չի, դա դե թորներ, եթե չլեն, եթե ուժնու երանդը թորնիկներն են տալիս, անցյալ տարվա սխտոր ուսացել մինգատ նել է 1 կիլո, մի այս մեզ պատճը քաշել է 200-250 գրամ, ասենք ինգատը կշռել է 1 կիլո, դիմա աշուեք ասենք ինչքան ասենք եկամուտա, կարտոշկեն 200 դրամ էլնի, սխտոն 2500 դրամ է, 10 սխտոր կիլո սխտոր տվել եմ, 25 կիլո կուզած կարտոշկեն վերցրել եմ, ու այդքան էլ կրկնակ երակել, աշխատանքը քիչ ապահանում կարտոշկից, ես անցյալ տարի 2500 դրամով սխտոր եմ ծախել, խորտակցում եմ գյուղատնտեսների հետ, խորհուրդներ եմ հարցնում, ինչ որ անհասկանալի կա, հիմա էլ թիվն ենա չէտա, ինտերնետ կա, բանկ համար ցանցից եմ օգտվում եմ, մեկ չէլ ոչն կարում ենք էլ օգտվենք կողքից, այտենց լեզուն հասկացել ենք։ Սաշիկ Սիմոնյանը ցորեն ու գարի էլ է ցանել, նաև անաստապայությամբ է զբաղվում, այս ամենից զատ ավելի քան 40 տարի տեղի հեռուստակայանում է աշխատում։ Այն այս արի գլոխին հեռուստակայանը, եթե նայեք, այդ առաջին հիմքից ես դեղ եմ ելել, հիմքը ես եմ դրել նաչանլիկների հետ, ինչեն մել աշխատում եմ, ես աշտով կանցնեմ թոշակի, խնդրեմ, ես էլ մեր կոմնա, եկեք, ես էլ իմ պահապան շներն են, մի 20-ատ ոչխար եմ պահում, ոչխարն էլ ոչ մեր պայմաններում լավա, Ձինգ, այսինքն եւ ոչխար եւ կով եւ նաեւ, հա, դե ասեմ գյուղում ասեմ ինչ կա, ասենք էս եթե սրան եկամուտ քիչ էլի, այնպես է եկամուտը բերում տեղը փակում, նես որ կարծենք էլի ասենք տարվա եկամուտը ապովել մեր,
Garnele unele câte să arten mec tăsnu tăt garune marten. Xanat voțar aseti. Plus teranel varele câte hox problem chunem. Ete voțari varele câte ambox sember pavarar me varele câte sember poxcem talis. Ier cuat mai xozunem. Esa vandangena iete vana. Eselena coveresena. Esel ortere esel norațin ena ortere este arten coveres cenelen. Orchere nu răsine, încăm sănătatea ne dă nistăcem. Special ave, eli me xanați căpune, țună muna înșcat, teagum tânisca erechicis, dar eu până acan. Վարսեր գյուղում տեսանք նաև, թե ինչպես են պանիր պատրաստում։ Եղարքունիքի մարզի Վարսեր գյուղն ունի մեկ միջնակարգ դպրոց, այն կրում է ազատամարտիկ Ռաֆիկ Պետրոսյանի անունը։ Դասամիջոցի զանգը հնչելուն պես բոլորը շտապեցին դասի։ 11-րդ դասարանում սովորող եւ աշակերտական խորհուրդը ղեկավարող Սյուզաննայի հետ զրուցեցինք միջանցքում։ 11-րդ դասարանում սովորող Սյուզաննան արդեն ղեկավարում է աշակերտական խորհուրդը։ Սա ի՞նչ պատասխանատու պաշտոնն է, ի՞նչ է իրենց ենթադրում։ Պատասխանատվությունը իհարկե իր տեղը ունի, բայց կարծում եմ կարևորը աշակերտների, իմ ընկերների ու շրջապատի մեջ իրար հասկանալն է։ Այդ հարցում կարծում եմ կարողանում եմ հասկանալ երեխաներին ու ընդհանրապես լավ ենք հասկանում իրար, իսկ աշակերտական խորհրդի նախագահ լինել 11-րդ դասարանում պարտավորեցնող է, որովհետև պիտի լինես հասկանալի բոլորի համար, որպեսզի քեզ եւ ընդունեն որպես ընկեր եւ վստահեն և կարողանանք ես այդ որոշակի քայլերի գնալ, որը ուղված է իհարկե մեր և դպրոցի բարելավմանը։ Ինչ քայլեր են դրանք, օրինակ ինչով եք զբաղվում։ Նախ դպրոցի ներսում աշխատում ենք պահել մեր կարգ ու կանոնը։ Սյուզաննան որոշել է դառնալ լեզվաբան, ավելի կոնկրետ գերմաներենի մասնագետ, իր ներդրումն ունենալով հայ-գերմանական հարաբերությունների զարգացման գործում։ Շատ եմ սիրում գրականություն, շատ եմ սիրում երաժշտություն և ֆուտբոլի երկրպագուեմ։ Որ թիմն ես երկրպագում։ Կատալոնական Բարսելոնա։ Սյուզաննայի հետ խոսեցինք նաև Վարսերի հին պատմության մասին։ Նա մեզ ներկայացրեց իրենց դպրոցի փոքրիկ թանգարանը, որը կոչվում է Չրչրցու օջախ, ի պատիվ գյուղի հին անվանման։ Այստեղ խնամքով պահպանում են վարսերցիների նախապապերի Արևմտյան Հայաստանից բերված իրերը։ Գյուղի պատմությունը առանձնացնում եմ դպրոցի հիմնադրումից սկսած, որովհետև դպրոցի հիմնադրումից հետո գյուղի զարգացումը լրիվ այլ ուղղությամբ է գնացել և մինչ օրս մենք ունենք բավականին ընդունակ և տաղանդավոր աշակերտներ, որոնք հետագայում պիտի լավ մասնագետներ դառնան։ Դպրոցը հիմնադրվել է մեր համայնքում 1920 թվականից, բայց մեր շենքում, այս շենքում տեղակայվել է 1964 թվականից։ Վարսերի Ռաֆիկ Պետրոսյանի անվան միջնակարգ դպրոցի տնօրեն Ծաղիկ Ադամյանը նշեց, որ ունեն 158 աշակերտ,
2017 թվականից դպրոցում բացվել է նախակրթարան, որտեղ հաճախում է 22 երեխա։ Եվ նրանք, եւ տարական դասարանների աշակերտները օգտվում են դպրոցական սնունդ ծրագրից։ Դպրոցում գործում են թենիսի խմբակ, հմուտ ձեռքեր ունենք, պատանի տեխնիկ խմբակներ ունենք դպրոցում գործող։ Դասերի ավարտից հետո, 13:00-ից հետո աշակերտները հաճախում են խմբակներ։ Հետաքրքիր, ունեք աշակերտական խորհուրդ, ինչպիսին է համագործակցությունը, այսպես ասած։ Աշակերտական խորհուրդը շատ ակտիվ է գործում դպրոցում, բազմաթիվ միջոցառումներ են կազմակերպում ուսուցիչների համար, աշակերտների համար, հիմնականում կազմակերպվում է ռազմահայրենասիրական միջոցառումներ նրանց կողմից, օգնում են աշակերտները համեմատաբար հետ մնացող աշակերտներից, ովքեր ուսման մեջ մի փոքր թերանում են։ Դպրոցում աշխատող 25 մանկավարժները պարբերաբար վերապատրաստում են անցնում։ Վստահեցրեց տնորենն ու նշեց, որ նրանց նվիրված աշխատանքի շնորհիվ վարսերցի երեխաները հետագայում էլ բուհերում են իրենց լավ դրսևորում։ Շատ կարևոր է դա, երբ երիտասարդները ավարտելուց հետո ուսումնական բուհերը ավարտելուց հետո ցանկություն են հայտնում հենց իրենց գյուղում, գյուղի դպրոցում աշխատել։ Ես ինքս էլ ծնունդով վարսերցի եմ, արդեն 26 տարի ապրում, աշխատում եմ այս դպրոցում և 2017 թվականի սկսած նոր տնորեն եմ դպրոցում դարձել։ Հայրապետյան Վաչագանը, սովորում եմ Ռաֆիկ Պետրոսյանի անվան միջնակարգ դպրոցում, զբաղվում եմ ծանրամարտով, սովորում եմ 8-րդ դասարանում։ Ծանրամարտով երբայնց ես սկսել հետաքրքրվել, քանի տարի։ Ծանրամարտով հետաքրքրվել եմ փոքր ժամանակվանից, բայց սկսել եմ հաճախել 2016 թվականից։ Կարճ ժամանակ է որ հաճախել։ Հետաքրքրությունը որտեղից եկավ, մեր մարզիկներից։ Մեր մարզիկներից, շատ հետաքրքրվեցի Նազիկ Ավդելյանի հաղթանակներով, նա դժվար պատահարից հետո կարողացավ վերադառնալ սպորտ։ Այդպես ոգևորվեցի։ Հրաշալի, որտեղ ես հաճախում ծանրամարտի, ինչ հաջողություններ ունես։ Հաճախում եմ Սևանի մարզադպրոցում, հաջողություններ ունեմ, երկու անգամ զբաղեցրել եմ երկրորդ տեղը Սևանի մրցարշավին, մեկ անգամ երկրորդ տեղը Գեղարքունիքի մրցարշավին։ Իմ սեփական քաշը 40 կիլոգրամ է, 60 կիլո հրում եմ կատարում, 45 կիլոգրամ պոկում։ Վաչագանը մեծ եռանդով պատրաստվում է Հայաստանի առաջնությանը, հույս ունի ոսկե մեդալով վերադառնալ հարազատ գյուղ։ Վաճագանի ուղեկցությամբ էլ դպրոցից գնացինք մշակույթի տուն։ 1950-ական թվականներին կառուցված շենքում այժմ կան կարատեի և պարի խմբակներ։ Համույթը գործում է շուրջ արդեն 8 տարի։ Վարսեր համայնքում արդեն մի տարի մեր գործունեությունը ծավալում ենք, ունենք ձեռքբերումներ, մասնակցել ենք հանրապետական տարբեր փառատոնների, նվաճել ենք երկրորդ, առաջին տարվա գավաթ մրցանակներում, արժանացել ենք լավագույն խումբ անվանակարգում և ստացել ենք տարբեր նվերներ, մեդալներ, գավաթներ։ Վարսեր համայնքում ունենք 43 սան, գործում է երկու խմբով տարիքային, փոքրերի և միջին տարիքային խմբեր ունենք։ Հիմնական ուղղվածությունը բնականաբար մեր հայկական ժողովրդական երազգագրական պարերն են։ Ուզում ենք մեր ապագա սերունդի մեջ սերմանենք մեր ազգայինը, մեր ժողովրդականը, որ ավելի պահենք բարգավաճի, ճիշտ է, նորավոճ շարժումներ ընդգրկում ենք մեր բեմադրությունների մեջ, բայց հիմնականում մեր ազգայինը չվերամշակված սպառեր ենք պահպանում։
տարբեր բաներ ենք արտադրում էլ, այսինքն հիմա նայած պատվեր, այսինքն սեղանները, աթոռները, տեսակ են մեր աթոռները, հիմնականում այդ աթոռներն են, ինչ կարում ենք, ինչ լոմա պատվերով են էլ արտադրում են։ Հիմնականում մետաղի հետ է գործում։ Մետաղ, հա, հիմնականում մետաղ։ Մետաղ, մեկ էլ փայտ էլ, այսինքն լամինատ ավելի ճիշտ։ Այսինքն որ համադրություն է։ Համադրություն ունի, հա։ Սեղանները արտադրվում, աթոռները, լեժանկաները, տարբեր բաներ, մեկ էլ պատվերով ինչ պատա է, այսինքն հիմա ռշոտկա կլինի, թե կախիչ կլինի, թե չգիտեմ, ինչ որ դարպաս կլինի, նման բաներով էլ հիմնականում էլ։ Այս գործի վարպետությունը ումից եք սովորել։ Այս գործի վարպետությունը մի 8 տարի առաջ մի հատ լավ մարդի մոտ եմ աշխատել։ Իրանից եմ սովորել, ինչ որ բաներ մնացածներն ինքնուրույն էլի ոնց որ կարևորը հայկական արտադրությունն է, ու հաստատ այսօր համոզված եմ, որ ասենք հայկական ցանկացած արտադրություն ավելի որակապես ամուր է, ավելի որակապես լավ է, քան թե դրսից բերված ցանկացած ապրանք։ Մոտավորապես սենց մի բան էլ իմ, ես հեսա մի քիչ թողում ենք սառնում, հա, քանի որ երկա թաղում։ Հետագայում այս մաքրվում հարթեցվում է, չէ՞։ Հա, հեսա ցույց կտամ, մաքրվում է, դի հարթեցվում է, որ ընդհանրապես ոչ մի բան չէր եղա։ Այս աթոռն օրինակ արտադրել է Արմանը Վարսեր գյուղի իր արհեստանոցում։ Իմ ճելոց շատ հարմարավետ է։ Վստահ եմ, անկախ նաեց սնունդ է, հագուստ, թե կահույք, նախընտրելի է տեղական արտադրությունը։ Հատկապես եթե դրա որակը ոչ միայն չի զիջում, այլ նաև գերազանցում է դրսից ներգրվածին։ Արմանը ևս իր արհեստից բացի նաև գյուղատնտեսությամբ է զբաղվում։ Աշխատել, աշխատել ու էլի աշխատել։ Այս սկզբունքով են ապրում վարսերցիները։ Նման կերպ էլ տարիներ շարունակ աշխատել ու արարել են առաքելյանները, որոնց տանն էլ հյուրընկալվեցինք մեր նկարանման վերջում։ Մեծեր է, պապուս պապն էլ երևակա ես, զգացեր են, որ ես է ապրելակերպը լավ կլի, բան ես անեն, ճուր կա, բան կա, բան ես անեն, տենց էլ բնագել են ստեղ։ Պապը սուկեր է, հայրիկիս հերը, պապս, եկ է Մակուից, բնագվեր են աստեղ, ունեցեր են ճրաղաց, հայրս ունեցրա ճրաղաց, ին ժամանակ որ գյուղի կողքով ճուրը նասնում էր, աշխացրեր այդ ճաղացը, ճրաղացը, մեզի պահերը, մեծացրե, ու ստեղ բնակվեր ենք։ Հայրենական մեծ պատերազմին մասնակցել է նաև Ռիփսիկ Ազիզյանի հայրը, թեպետ վիրավորվել է, սակայն վերադառնալով անցել է բնականոն կյանքին, տուն կառուցել, զավակներ ունեցել։ 43-4 թվին եկերա, 45 թվին ես ծնվել եմ, պատերազմը վերջացել է։ Ապրել եմ, գրթվել եմ գյուղի դպրոցում, ընդեղից մեծացել եմ, աշխատել եմ Սևանում, ձիմ զավոդում մեր Սևանի։ Գորգ եմ գործել, գորգ գործելուց հետո մեր այդ հիմնարկը փակեցին, մեզի բանարին տեղափոխեցին Զիմը։ Զիմից էլ արդեն դե ինչքան աշխատեցի, ամուսնացա։ Այդտեղ եք իրար հանդիպել։ Այդտեղ չենք հանդիպել, ինձ հավաները իմ կեսուրը։ Կեսուրը գալում է պապա ես հոր օրոխպոր աղջիկը։ Հեռու բարեկամ։ Հեռու բարեկամ, ինքնա կամ տեսե ինձ։ Ամուսնացել եմ, ունեցել եմ 4 զավակ։ 4 տղաներին էլ բանակ են ուղարկել։ Լավ են հիշում արցախյան հերոսամարտի տարիները, երբ փոքր տղան ծառայելիս է եղել մատաղիսում։ Իմ գործը մի քիչ բարդացած էր, ու սկսի շինարարությանը աշխատել։ Սևանի Հայկոբ բազայում աշխատել եմ որպես բալվոր, ու աշխատել եմ տարբեր շենքերի վրա,
8 հարգանոց չենքերին, 5 հարգանոց չենքերին, սպորտի դպրոցը վերջը, բոլորտեղ աշխատել եմ։ Տարբեր աշխատանքներ է կատարել Ռիպսիկ տատը, բայց դժգոհ չէ, ասաց կարևորն ընտանիքն է, ամուսնու հետ միասնական, կողքի քարը քարին են դրել, տուն ու տեղը շենացրել, զավակներին ամուսնացրել, ավանդույթների հարցում նրանք պահպանողական են, սակայն գիտեն, երբ զիջողամիտ լինել երիտասարդների նկատմամբ, երբ իրենց խոսքն առաջ տանել։ Մեր ավանդույթների ժամանակ չին արցնում աղջկան թինդրան։ Դրան ժամանակ ծնողներն են կանտենում։ Լսա։ Ամուսնացնում։ Չեն արցրել, թե ընկեր ունես, կամ ընկեր չունես, կամ ումն ես ուզում, կամ ումս չես ուզում, այդպես բաներ չի էլ։ Նախ մենք սկան առաջադիմուկ չենք էլ, որ հիմա կա։ Մեզի որ ասին էսի շմարտը գալում, կամ ուզում թո գեներալ լինի, կամ ուզում թո շարքային լինի, որ ծնողը տալում իլ չի արցնում, կուզես թե չուզես, բայց հիմի կա օրոքով այդպես բան չկա։ Իմ տեքրենը կիսուվիսի հետ կամ ուզած, հորս քերը երասում, մենք նոր ենք մեր հորստան շենքը սարքե, հատակին էլ քնածինք, եկա մտավներս բեստոնցից 6 քուրինք, մեկն էր ամուսնացել, դե սաղիս գլխին մաս կար, չենք իմանում թե մեր տունն է, սորով պտի կա ու չկա, որ վերմակը բանցրցրեց, ասավ, սաղի գլուխը մաս կա, ինչ իմանամ, ստոնցից որ մեկն է, իմ արսը որ մեկը չէ, ես որ թապ գլուխս քաշի վերմակի տակ, ասավ, ուրը մեզի ամանճակ, ու տեղից ինքը ուզեց, ես դժգոհել չեմ իմ ամուսնությունից, իմ երեխաներից, իմ տեքորից կամ իմ ամուսնուց, ասում պարկլի, թո բոլորին էլ բախտ վիճակվի սենց ամուսին ունենան, երեխաներ ունենան, հարգանք պատիվ լի իրանցը տանում է, չէ շատ գոյ եմ ես իմ ասում պարկ ես ասում այսը։ Մարդ կա ծնողին լսումը, իսկ երեխայի էլ կա չի լսումը, այդ արդյուն ոնց անա ծնողը։ Բայց երեխեն էլ, երեխեն տեղտա, որ ծնողը խոսա, չէ, բայց մեր տունն էս բան չկա, իմ երեխեքը դռնից, որ մի մազմը ծնեն, պտի ծնողներին անպայման տեղյակ պահեն, աստվաշյան, թո բոլոր երեխեքն էլ կան, իմ երեխեքից օրինակ վերցեն իմ ամուսնուց, որ սենց ընտանիք ունեմ։ 10 թոր ունեն, ավելի շատ ծորներ ունենալու հույս ու լավ հարսներ։ Դե ընտանիքում պտի ամեն ինչը լավ լի, մեծը փոքրին արգա, փոքրը մեծին արգա, հիմա երևակա ես առաջվա դարը չի, առաջ ուրիշ էր, առաջ արսը գալում է, արսին գալում էր, լում էր 10-20 տարի անցնում էր, կիսուր կեսրարի հետ չէր խոսում, իսկ հիմա դարը փոխվել է, հիմա ուրիշ է, արսը խոսալու մեջը չէ, արսին ենա, որ արգանք պատիվ նամուստասիմ ունենան։ Ամենակարևոր երկրի խաղաղություն է լի երիտասարդներին, մեր սալդատներին աջողություն է լի, բոլորին, բոլոր երիտասարդներին աջողություն առողություն է լի, զինծառայողներին ամենակարևոր խաղաղություն է լի, ներուծելի ապրելի երկուսի նկատմամբ, Ղարաբաղի հարցի նկատմամբ ներուծելի պատերազմ չլի, չլինի, չէ, որ կարողանան կարգավորվեն, թեկուզ մեկից վատ վիճակում ոնց է լի, կոյնա իրանցը պահեն, իրանց գողությունը պաշտպանեն։ Ճիշտ է, ամենակարևոր է դա, ամենակարևոր, որ խաղաղությունն էլի ժողովուրդը գոնե, դե ոնց էլ փոխվի, ենկախ էլ բոլշևիկներից, որ միանգամից փոխվավ կուսակցություն պարտիան եկավ, միանգամից չբարելավվավ, մինչև 59-60 թիվը սողերել է։ Ճիշտ է, այո։ Իսկ ես 40 թիվն եմ, ես տեսեր եմ, 59 թիվ ես գնացի բանակ, բլա հացելեն ծեմի չէր իշվոր Դեմի փարկասու։ Գեղարքունիքի մարզի Վարսեր գյուղից էլ հեռանում ենք մեծ հույսով ու հավատով, որ վաղվա օրն ավելի լավն է լինելու։ Մեկ շաբաթից կներկայացնենք Հայաստանի համայնքներից եւս մեկը։